Horizon շարունակում է աշխատանքը բարև ձեզ։ Վարչապետը այսօր Գյումրիում մասնակցել է Հայաստանում մաքսային ծառայության 30-ամյակի նվիրված միջոցառմանը։ Այդ կապակցությամբ մաքսային մի խումբ ծառայողներ պարգևատրվել են։ 1992 թվականի հունվարի 4-ին Հայաստանի նախագահի հրամանագրով ստեղծվեց այն ժամանակ դեռ մաքսային վարչությունը։ Հետո 2001 թվականին ձևավորվեց կառավարության նառընթեր մաքսային պետական կոմիտեն։ 2008 թվականի օգոստոսի 20-ին կրկին նախագահի հրամանագրով հարկային պետական ծառայությունը եւ մաքսային ծառայությունը միաձուլվեցին, դառնալով կառավարության նառընթեր պետական եկամուտների կոմիտե։ Սա Հայաստանի մաքսային ծառայության կազմավորման ամենաթարմ ժամանակագրությունն է։ Ընդամենը 3 տասնյակ տարվա։ Մինչդեռ մաքսատուրքի գանձումը նոր երևույթ չէ։ Մի քանի հետաքրքիր փաստեր մաքսի, մաքսատուրքերի եւ ընդհանրապես մաքսային ծառայության մասին։ Կիլիկայի հայկական պետությունը մոտարերկրի առևտրականները մաքսային վճարում տեղափոխվող կամ վաճառվող ապրանքներից սովորաբար 4%, արտոնությունների դեպքում 1-ից 2% առանց Թուրքի։ Պատմական Հայաստանում մաքսատուրքերը գանձվել են անցահարկի, մաքսի նաև բաժի ձևով։ Բաժը հարկի տեսակ էր հին և միջնադարյան Հայաստանում։ Այստեղից էլ հայերենը հարստացել է բաժին և բաժինք՝ օժիտ բարերով։ Բացի տոկոսային հաստատուն մաքսատուրքերից կիրառվում էր մասնակի մաքսատուրք, որը գանձվում էր որոշ ապրանքների գներից՝ յուղ, անասուններ, ոսկի, թանկարժեք քարեր, պղինձ, երկաթ, բամբակ, կտորեղեր։ 1831 թվականից գործում էին Նախիջևանի մաքսատունը և Իգդիրի մաքսային ուղեկալը, 1834-ին Էրիվանի մաքսատունը, 1836-ին Գյումրիի մաքսատունը, Կուլպի և Մեղրիի մաքսային ուղեկալները։ Այդ տարիներին մաքսատաները ենթարկվում էին Անդրկովկասյան մաքսային տարածքին, որն էլ մտնում էր Ֆինանսների նախարարության արտաքին առևտրի դեպարտամենտի կազմի մեջ։ Հիմա էլ տարածաշրջանային վերափոխումների համատեքստում Հայաստանը կրկին տարածքի մեծ պոտենցիալ կարող է ձեռք բերել, կարծում է Նիկոլ Փաշինյանը։ Եվ այս առումով էլ մաքսային ծառայության ընդհացակարգերի գործառույթների բարելավումը շատ էական է, որպեսզի տարածքի գրավիչ երկիր լինի Հայաստանի Հանրապետությունը, և սրա համար ոչ միայն ճանապարհները, կոմունիկացիաներն են կարևոր, այլև այն ծառայությունները, որոնք մատուցվում են մասնավորապես մաքսային ծառայության կողմից։ Մաքսային ծառայությունների որակը նկատելի փոխվել է, համակարգը կայանում է և զարգանում, ներկայացնում են վարչապետին Գյումրի այցելության ժամանակ։ Արդիականացվել են Բագրատաշեն, Գոգավան և Բավրա անցակետերը։ Գյումրիում հյուսիսային արտաքին տնտեսական գործունեության սպասարկման կենտրոնն է կառուցվել։ Այստեղ մարդատար ավտոմեքենաների մաքսային ձևակերպումների գործընթացն է իրականացվում։ Լիովին արդիականացված հնարավորություններով և նոր աշխատավճով։ Հիշեցնենք, դեռ 2019 թվականի նոյեմբերի 25-ից Բեռնար կղերով Հայաստան ներմուծվող ավտոմեքենաների մաքսային ձևակերպումները վարչապետի հանձնարարականով իրականացվում են Գյումրիի Թբիլիսյան խճուղում գտնվող այս կենտրոնում։ Մաքսային ծառայության 30-ամյա Հոբելյանը լավ առիթ է գնահատելու կատարված աշխատանքը և զարգացման ռազմավարական նոր էջ բացելու։ Պետականության կայացման համար հարկային և մաքսային ծառայությունների դերը շատ մեծ է, նկատում է Նիկոլ Փաշինյանը։ Այս ընթացքում իհարկե զարգացման բավականին բարդ ճանապարհ է անցել, և ես կուզեի, սակայն, որ մենք ընդհանուր առմամբ մտածենք և շարունակենք այն պրոցեսը, որը վերջին տարիներին սկսել ենք պետական ծառայողի ընդհանրապես և մաքսային ծառայողի, հարկային ծառայողի և մարմինների կերպարի փոփոխության վերաբերյալ։ Եվ հանրային առումով էլ այս կոմունիկացիան պետք է ճիշտ մատուցվի, որովհետև մաքսային ծառայողը այն մարդը չէ, ով ենթադրենք մի քանի տոպրակ ապրանք բերող խեղճ քաղաքացուց փորձում է դրան վերցնել, այլ մաքսային ծառայողը այն մարդն է, ով պետական գործառույթ է իրականացնում, և մաքսային ծառայության իմիջի փոփոխության և ընդհանրապես ընկալման փոփոխության մասին խոսելիս, մենք պետք է խոսենք նաև քաղաքացիների ընկալման փոփոխության մասին, որովհետև շատ դեպքերում այդ ընկալումը չկա, որ այն ամենը, ինչ մեզ շրջապատում է, և այն իրականությունը, որ մենք այսօր ունենք, ի վերջո սկսվում է քաղաքացու պետության կամ պետության նկատմամբ ունեցած պարտավորությունների կատարումից, այն պարտավորությունը, որը ըստ էության քաղաքացիների պայմանավորվածությունն է պետություն ստեղծելու մասին։ Այսինքն, ինչու են քաղաքացիները հարկեր մաքսավճարներ, տուրքեր վճարում, որովհետև քաղաքացիները, մենք բոլորս պայմանավորվել ենք, որ մենք պետք է ունենանք պետություն,
այդ պետությունը պետք է գործի հետևյալ կանոններով եւ այդ կանոնների շրջանակներում մենք պետք է կատարենք վճարումներ, որով պետք է լուծենք եւ բավարարենք այն կարիքները, որ մենք ունենք։ Էլին Չոբելյան առանց պարգևատրման, Մաքսային ծառայության մի խումբ աշխատակիցներ վարչապետի կողմից հուշամեդալով են պարգևատրվում։ Համակարգի զարգացման գործումն է դրված ավանդի համար։ Լիլիթ Հրայրի Ավետիսյանը, Պետական Եկամուտների Կոմիտեի Մաքսային Հսկողության Վարչության, Մաքսային Վարչարարության եւ Մաքսային Գործի Զարգացման Բաժնի պետ։ Ոմանք էլ շնորհակալագրեր են ստանում բարեխիղճ եւ արդյունավետ աշխատանքի համար։ Գոհար Զավենի Սահակյանը, Պետական Եկամուտների Կոմիտեի հետ բացթողումային հսկողության վարչության պետ։ Իհարկե, նորօրյա պատմության 3 տասնյակ տարին դեռ բավարար չէ ծառայության կատարյալ որակի հասնելու համար։ Մաքսային ծառայության կատարելագործման հիմքում տնտեսվարողներին նորարարական տեխնոլոգիաների կիրառմամբ ծառայությունների մատուցումն է։ Դիանա Ռաֆայելյան, Հորիզոն։ Պետնախագահ Ռուստամ Բադասյանը շնորհավորել է մաքսային ծառայողներին մասնագիտական տոնի արդիվ։ Հայաստանի մաքսային ծառայության ստեղծման 30-ամյա Հոբելյանը լավ առիթ է խոսելու անցնող տարիների համակարգի ձեռքբերումներից և քննարկելու արկամարտ տարավերները։ Մաքսային համակարգը զարգացող օրգանիզմ է, որը շարունակաբար հղկվել և կատարելագործվել է, արդիականացվել են ենթակառուցվածքները, պարզեցվել է վարչարարությունը, հետևողականորեն բարձրացվել է քաղաքացիներին և տնտեսվարողներին մատուցվող ծառայությունների որակը։ Զարգացման ճանապարհին մաքսային վարչարարության մի շարք գործընթացներ տեղափոխվել և շարունակաբար տեղափոխվելու են էլեկտրոնային հարթակներ, էապես դյուրացնելով պետություն գործարարշփումները, առավելագույն հարմարավետություն ապահովելով նրանց ամենօրյա գործունեության համար, ինչպես նաև պայքարելով կոռուպցիայի դեմ և նպաստելով մատուցվող ծառայությունների թափանցիկության բարձրացմանը։ Միաժամանակ միջազգային գործընկերների հետ հաստատվել է կառուցողական և արդյունավետ երկխոսություն։ Կարևոր է արձանագրել, որ հատկապես վերջին տարիներին համակարգի բարեփոխումներն իրականացվում են միջազգային գործընկերների ակտիվ ներգրավմամբ, աշխարհի լավագույն փորձի ուսումնասիրմամբ և ներդրմամբ, ինչպես նաև խոշորի ենթակառուցվածքային ծրագրերի իրականացմամբ։ Սակայն համակարգը չպետք է սահմանափակվի արկածարկ բերումներով։ Առաջիկա տարիները բեկումնային են լինելու մեր երկրում նոր որակի մաքսային ծառայություն ունենալու տեսանկյունից։ Այդ նպատակին է ծառայելու նոր չափանիշներին համապատասխանող մաքսային ծառայությունների ընդունելության համակարգը։ Խորհրդանշական է, որ կադրային լայնամասշտաբ բարեփոխումները համընկնելու են մաքսային ծառայության ստեղծման 30-ամյակին։ Նոր տարում անհրաժեշտ է ընդգծված ուշադրություն դարձնել մաքսային վարչարարության բարելավմանը, սահմանահատման գործընթացի սահուն կազմակերպմանը և սպասարկման որակի շեշտակի բարձրացմանը, միաժամանակ կարևորելով իրավախախտումների դեմ պայքարը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Իրանի Իսլամական Հանրապետության նախագահ Իբրահիմ Ռայսի հեռախոսազրույցի ժամանակ Իրանի նախագահի պաշտոնական կայքում հրապարակված հաղորդագրության համաձայն Իբրահիմ Ռայսին կոչ է արել շարունակել երկխոսությունը երկու երկրների միջև ամենատարբեր մակարդակներում։ Կովկասյան տարածաշրջանում իրավիճակի զգայունությունը պահանջում է, որ տարածաշրջանի երկրները պարբերաբար քննարկեն տարածաշրջանային եւ երկկողմ հարցեր։ Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքականության առանցքային ուղություններից մեկը երկրների տարածքային ամբողջականությանն ու ինքնիշխանությանը աջակցելն է։ Այս առումով Թեհրանը աջակցում է Հայաստանի ինքնիշխանությունը այդ երկրով անցնող բոլոր ճանապարհների նկատմամբ, ասել է Իրանի նախագահը։ Նշվում է, որ Թեհրանը ողջունում է Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության միջև բանակցային գործընթացում առաջընթացը։ Իրանի նախագահը հույս է հայտնել, որ երկու երկրների միջև խնդիրները կլուծվեն խաղաղ ճանապարհով միջազգային սկզբունքների հիման վրա։ Մենք աջակցում ենք ճանապարհների ապաշրջափակմանը, նշել է Իրանի նախագահը։ Ֆրանսիան կշարունակի գործել ինպաստ տարածաշրջանում խաղաղության հաստատման, այս մասին հայտնում է Հայաստանում Ֆրանսիայի դեսպանությունը։ Ֆրանսիայի դեսպանը եւ դեսպանության ամբողջ անձնակազմը հայ ժողովրդին են հղում խաղաղության, երջանկության, բարգավաճման իրենց բարեմաղթանքները 2022 թվականի համար։ Ֆրանսիան, որ վերջերս է ստանձնել Եվրոպական Միության խորհրդի նախագահությունը, կշարունակի գործել ինպաստ տարածաշրջանում խաղաղության կայունության հաստատման, ինչպես նաեւ Հայաստանի եւ Եվրամիության միջև համագործակցության ամրապնդման, ասված է գրառման մեջ։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը այս տարվա առաջին խորհրդակցությունն անցկացրել է ուժային կառույցների ղեկավարների հետ։ Նա նշել է, որ առաջնային են մնում անվտանգային հարցերը, քննարկվել է լայն օրակարգ ընթացիկ աշխատանքների և նախատեսվող ծրագրերի ուղղությամբ։ Նախագահ Հարությունյանը հանձնարարականներ է տվել ներքին և արտաքին անվտանգության ապահովման առումով։
Պաշտպանության նախարարությունը հայտնել է, որ 2021 թվականի դեկտեմբերի 31-ին Վայոց ձորի զորամասերից մեկի մարտական հենակետերից մեկում հայտնաբերվել է 2003 թվականին ծնված ժամկետային զինծառայող շարքային Մովսես Թադևոսյանը գլխի մասում հրազենային վիրավորումով։ Հիվանդանոց տեղափոխելու ճանապարհին շարքային Թադևոսյանը մահացել է։ Իր հերթին քնչական կոմիտեն հայտնել է, որ Թադևոսյանին մահացու հրազենային վիրավորում է հասցրել համաճարայակիցը։ Նրան մեղադրանք է առաջադրվել և որպես խափանման միջոց կիրառվել է կալանավորումը։ Թուրքական Պեգասուս ընկերությունը դիմել է Հայաստանի քաղաքացիական ավիացիայի կոմիտեին Երևան-Ստամբուլ չվերթ իրականացնելու հայտով։ Հայաստանի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի մամուլի քարտուղար Սոնա Հարությունյանը հայտնել է, որ Պեգասուսը դիմել է փետրվարից սկսած շաբաթական երկու չվերթ իրականացնելու հայտով։ Ներկայումս հայտը ուսումնասիրվում է։ Հիշեցնենք, որ Fly One Armenia ընկերությունը ևս մտադրություն է հայտնել շաբաթական երեք չարտերային չվերթ իրականացնել Երևան-Ստամբուլ, Երևան երթուղով։ Վրաստանը չի մասնակցի 3+3 ֆորմատով երկրորդ հանդիպմանը ևս, որը նախատեսվում է Թուրքիայում, այս մասին հայտարարել է Անկարայում Վրաստանի դեսպան Գյորգի Ջանջգավան Թուրքական Daily Sabah թերթին տված հարցազրույցում։ Հիշեցնենք, որ այս ձևաչափով առաջին հանդիպումը անցկացվել է անցյալ տարվա վերջին Մոսկվայում, դրան Վրաստանը ներկա չէր։ Դեկտեմբերին Թուրքիայի արտաքին գործերի նախարար Մևլութ Չավուշօղլուն հույս էր հայտնել, որ Վրաստանը կմասնակցի հարթակի երկրորդ հանդիպմանը։ Դեսպան Ջանջգավան պարզաբանել է, որ Վրաստանը Թուրքիան և Ադրբեջանը համարում է ռազմավարական գործընկերներ, Հայաստանը պատմական և լավ հարևան, սակայն Ռուսաստանը մի երկիր է, որը օկուպացրել է Վրաստանի տարածքի 20%-ը, ընդգծել է դեսպանը։ Միացյալ Նահանգների պետքարտուղարը հեռախոսազրույց է ունեցել Թուրքիայի արտաքին գործերի նախարարի հետ։ Բլինքենը և Չավուշօղլուն իթիվս այլ հարցերի քննարկել են Թուրքիայի կողմից հատուկ ներկայացուցչի նշանակումը Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման գործընթացում և երկկողմ համագործակցության խորացման հնարավորությունը, փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող հարցերի լուծման համար։ Եվրոպական մի շարք երկրներ փորձում են կանգնեցնել կորոնավիրուսի օմիկրոն շտամի արագ տարածումը, խստացնելով սահմանափակումները։ Իսկ Իսրայելը ընդհակառակը բացում է սահմանները պատվաստված կամ հիվանդությունը հաղթարած զբոսաշրջիկների համար։ Հայաստանում 3 կատարվել է 4036 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 90 նոր դեպք, ինչը կազմել է թեստավորվածների 2.2%-ը։ Կա 203 առողջացած, 4 մահվան դեպք, որից մեկ այլ հիվանդության պատճառով, փաստացի բուժում է ստանում 3429 մարդ։ Եվ տեսնենք, թե այս առումով ինչ է կատարվում աշխարհում։ Հունաստանի իշխանությունները երկրում կորոնավիրուսային վիճակով պայմանավորված խստացրել են սահմանափակումները։ Այսուհետ սուպերմարկետներում եւ հասարակական տրանսպորտում պարտադիր է N95 շնչառական դիմակների կամ կրկնակի բժշկական դիմակների կրումը։ Ժամանցային հաստատություններ կարող են այցելել միայն պատվաստված այցելուները։ Ռեստորանները, սրճարաններն ու բարերը կաշխատեն մինչև կեսգիշեր։ Մեկ սեղանի շուրջ կարող են նստել 6 հոգուց ոչ ավել։ Մարզադաշտերը կարող են ընդունել մարդկանց իրենց տարողության 10%-ի չափով, իսկ նրանք, ովքեր ցանկանում են այցելել հիվանդանոց կամ ծերանոց, պետք է ներկայացնեն COVID-19-ի բացասական թեստի պատասխան այցելությունից առնվազն 48 ժամ առաջ։ Այս սահմանափակումները կգործեն մինչև հունվարի 16-ը։ Ֆրանսիայում շաբաթական առնվազն 3 օր տնից աշխատելը պարտադիր է նրանց համար, ովքեր կարող են հեռավար աշխատել։ Իշխանությունները նաև արգելել են սննդի և խմիչքների օգտագործումը հասարակական տրանսպորտում, ինչպես նաև կինոթատրոններում, թատրոններում։ Նոր կանոնները ուժի մեջ կլինեն առնվազն 3 շաբաթ։ Դպրոցական արձակուրդները Մեծ Բրիտանիայում ավարտվում են այս շաբաթ։ Երկրի կառավարությունը արդեն հայտարարել է դպրոցներում դիմակի պարտադիր կրման և նախքան դպրոց վերադառնալը պարտադիր թեստավորման մասին։ Կրթության նախարարը խոստացել է, որ դպրոցներում դիմակի կրումը չի տևի 1 օր ավել, քան անհրաժեշտ է։ Նա նաև խորհուրդ է տվել դպրոցների տնօրեններին դիտարկել դասարանների միավորման կամ երեխաներին հեռավար ուսուցման ուղարկելու տարբերակը, եթե չկան բավարար ուսուցիչներ։ Իսրայելը մասնակիորեն հանում է օտարերկրացիների մուտքի արգելքը։ Հունվարի 9-ից մուտքի թույլտվություն կունենան այն զբոսաշրջիկները, ովքեր ունեն պատվաստման վկայական կամ ապաքինման վկայական, ովքեր գալիս են վարակից, հածր և միջին աստիճանի մակարդակ ունեցող երկրներից։ Բացի այդ, ճանապարհորդները պետք է ներկայացնեն կորոնավիրուսի բացասական թեստ, որն արվել է նախքան երկիր մուտք գործելը, և ևս մեկ թեստ հանձնեն Իսրայել ժամանելուց հետո։ Երկրի առողջապահության նախարարությունը նաև հայտարարել է, որ մուտքի թույլտվություն կունենան նաև չպատվաստվածները, սակայն նրանց համար կգործի պարտադիր կարանտին։ Անահիտ Հակոբյան, Հորիզոն։
Այսօր այսքանը մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս. Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։